Իրան-Հայաստան-Ռուսաստան երկաթգծի կառուցումն այլընտրանք չունի, այդ ուղղաձիգ առանցքի ձևավորումը դրական կազմի առանցքի շուրջ հավաքված բոլոր երկրների ու նաև Հայաստանի տնտեսության զարգացման վրա։ Այս մասին այսօր լրագրողների հետ հանդիպմանն ասաց տնտեսագետ Վարդան Բոստանջյանը։ Իրանի տնտեսությունը զարգացման առումով ունի որոշակի սկզբունքներ, որոնք կայանում, որ ասենք թե ինքը իր շուկա ըստ էության կամ իր տնտեսություն հակված չի թողնելու մուտք որևէ մեկին, հատկապես որոշակի պայմաններով, բայց դա էական նշանակություն չունի, միայն նա, որ ուրեմն Իրան Իսլամական Հանրապետությունից արդեն մեսիջները գալիս են մեր գյուղատնտեսական արտադրության, այսպես ջերմոցային տնտեսություններ կլինի, սարքեր կլինի, դա զարգացնելը արդեն դա ուրեմն լավ է։